Ողջույն, սիրելիներս, Արսենի համով մորուտիկով։ Նայք, պեչենիա ուտեմ, ու դեմքը ինչ արել, ամբողջ դեմքը պեչենիա։ Նոր արտնաց է, սկնասին պալիկնենի կա, որ էլիկին պրետկա անեն, ամեն տարի տանում է միա, տարի մի անգամ։ Այդպես ասեցին, էպուս կգաս, այսօր օրը չի, այդ պրետրվկել ինսօր չեն անում, 5 շաբթի կամ 3 շաբթի կամ 2 շաբթի են անում, այնա էպուս կգնա, այսօր 4 շաբթի ա, չէ, կարծեմ, հա, էպուս կգնա, մետեք վերջացնեմ, 2-3 օր հետո է, պետք ատանեմ ծույս տա, մանտու ա կոչվեմ, մանտի, մանտու էդ պրետրվկեն ա, Ռուսաստանում ապրում կիմանա երեխեքին։ Այդպես հիմա տղաները գործի են, հեսա տուն կգան աշխատանքից, լոբի եմ տապակել, կրեշկա եմ դրել էփին, փլավ։ Պլաններ ունեմ, լոգասենյակը մաքրեմ, կամ այսօր իրիկու, որ երեխեքը քնեն, հանգիստանեմ, կամ առավոտ շուտ։ Չէ, Արսեն, մրուտիկ, սիմպո, Արսեն, կյոնք, կյոնք, ունեն այկ, կյոնք, ու ինձնքը շատ սպաղվածա, սաղսըղ պեչենի արով, պեչենի, միճակի, ջոն, ինքը լավ լողանալու կարիք հազգմ, արդեն սաղ դեմքը պեչենի արով, մանկական պեչենի եմ կալի, կինատես չիս կտա, դե մեկ ոնց հաճղայն անում, այսա պեջենին չստա, տեսեք 5+ երեխաների համարա, 5 ամսականից սկսաց, հատուկ էտ լնդերի համարա, որ կուրագալ է ատամահանը, տես տես կունի, ձերինկա մեկն է վերցրեց, ընդեն այդ, պաղիկով, շատ համովար, 150 գրամա, գինը կարծեմ 53 ռուբլի, հա, 53 ռուբլի է, ոտքան թանք չի, այդպես, շորեիս նայք, սաղ ես տղեն արես, այսից պուջուրն արե, իմա տղաները կգան կհացավոր մաման չաման սաղ կլվանամ ու երևի, կգնանք դուրս, ինձ գրել եք Աննա ջան, խոսաս նիհարելու մասին, մի քանի բան եմ բացառել իմ սննդակարգից, հացը, որ ընդհանրապես չեմ ուտում, թաղցրեղեն, շաքարավազ, ինչ ուտում եմ ալանի եմ ուտում, աղ չեմ օգտագործում, հեռախոսի կռիվ անում, որ մոտիկ կա, հլատիկ սրան նայք, ես պուջուրին նայք, դենա, խոսա, շտով կամերան պետք ա ձերից ստանի, 6-ից հետո ոչ մի բան չեմ ուտում, ոչ մի բան, դե թող է թերախոսը, դե դրացա, եվ նիհարում ես արդյունավետ, իհարկ է, վիզարյատկ է կամ պայմանանում է, պլան կանեց, այդը վիծոր կտնեմ, դուք նայեք, ժամանակով ամեն տեղ բացատրում է, հատկապես ես որ այնի ճապել շատ արագ ամաշըմ, այնպես որ կտնեմ, դուք եք անեք, և ինչ ուտում եք, ուղակի մտացեք, այդ ուտելիքը ձեզ ինչ հատալու, ուղակի ուզում եք ուտեք, թե սովացեք ուտում եք, թե ուղակի ասենք ճողանացացեք, պետք է շատ ուտեք, կամ չի գիտեմ, ուղակի ուզում եք շատ ուտեք, ստեք պանդրում է, ես գնացի, բայց մի հարելու էդ կապած, ավելի մանրամասնորենք խոսենք, ես լոբի սատապակած, սոխարած եմ արես, սոխով, բիբարով, երեխեք տանը պամիդոր չունեն, չեմ ավելացրեմ, ավելացրել եմ տոմատ, մի պամիդորն ա, ոչ ինչ, ավելացրել եմ լոբի, կանանչի և ծու, և ստացել եմ եսպես համեղություն, բարի ախորժակ մեզ, ես բարի դիտում, իսկ այստեղ իմ գրեշկան է, որը շատ օգտակար է թոքերի համար, առողջարարը և իհարկե նիհարեցնող, ես դուսենք եկ եմ անգալու, ընտեղ Գյորգին ու Էրիկն են, սամակատ ենք շում, ստեղ ես ու Արսենը, գնում ենք բանկոմատ, փող կցենք, փող հանենք,
Ուտեղից գնալու ենք հայկական խանութ սուրճ առնելու։ Այնպես որ դուք եմ ես հետ սիրումներս գնացին միասին, անենց լավ մաքուրով եղանակա, իսկական մանգալու եղանակա։ Մինչև Գյորգին եկավ, հաց կերավ, լողացավ, ամանչաման լվացի, մութը ընկավ, աշկը թարթում ես, օրը վերջանում է։ Ահա Լիանան վլոգ գցեց, վլոգը վայելեմ, ընթացքում է ձեզ կմիանամ սիրուններս, Լիանան քանի պահնա ասում եմ, ապրում է Գերմանիայում, վլոգներ ա սիրուն նկարում, իր կյանքից, իր անձնական կյանքից, այնպես որ կոմենտարիաններում հղումը կթողնեմ, անցեք, նայեք, հավանեք, ցանկության դեպքում բաժանորդագրվեք սիրուններս։ Շատ լավ աղջիկ ա Լիանան, այն որ գնաք տենաք, ծանոթանաք, ավելի լավ մոտիկից կճանաչեք, ոնց որ ես եմ ճանաչում։ Լիանան ինձ համար ուրիշ ա, ես իր այդ արդեն մոտավորապես 1 տարուց ավել է շփվում եմ։ Լիան ջան, քեզ լիքը բարևներ, պաչիկներ, այսօր չնայած խոսացել եմ հետը, այնպես որ սիրուններս կմիանամ ձեզ, հասանք բանկոմատ։ Կարնես պատարեք, պապային։ Դա։ Այո։ Դա։ Մենք получили смотрите вкусные детские сосиски. Армянские, да? Нет, не армянские, но это хорошие. А. Диснер. Папа. Вот, Георгий, смотри, армянский и сосинский. А, не армянский, это молочный для детей. Папа, папа, я хочу вот это. Вот и вкуснятина. Вкуснятина? Стечка, это докторский ерши. Это какая компания нера. Շակալատնի մարոժնի ենք, ուտում մերիկը սպիտակ, մենք շակալատնի։ Հայկական խանութը գտնվում աստեղ 51 մակապարտ ես նա գտնվում, հենց կողքը հայկական խանութն աղջիկներ ջան։ Ես կողք դիմացը կարդիո ցենտրն ա, եթե մոդիկ եք ապրում ես տարեցին Ակտիապսկի ռայոն։ Հայ ջան, կարող եք գալ, հայկական համուհոտ ամեն ինչ կա, ասեցին շուտով պետք ա խաչապուրի, գաթա, փախլավա, այտենց բաներ հայկական թխեն, հենց խանութում ու վաճառեն։ Նաև ասեցին նոր ֆարթուկներ են ստացել, բայց դեռ չեն տեղադրել։ Մի խոսքով ամեն ինչ կա, լավաշից, քաղցր լավաշից, այնտեղ աբլուկ, ավելուկ, կարագակ և ճաշակիկ, տանեք, համտեսեք, ուտեք։ Գնանք ինչ կա ներսի փալիս։ Հա։ Հեսա կկացացնը։ Վայ, մաշինայա, հետո ինչ ալը, բաց, սիներսը մեզ յու պրիսկա։ Կոսնի պաշին, լավտի կոսնի։ Բայս պուջուրին ինչ անում է, ոտով։ Նի, նի, սրան է։ Նի, ոտը չկայի։ Ահա, ծողի կա։ Վայ, ու պապիշ։ Սրան է, սպուջուրին։ Համովա։ Ահհ։
Ասի պապային շնորհակալություն։ Ահա։ Նա մի հատ է ասա։ Ասի պապա, շնորհակալություն, ասի պապա, ջան։ Սորի կաուտում տղեն։ Սիրուններս, երեխեք են քնածի, հիմա իմ մոտ հանգստի ժամը, ես Իրիկոնը ժամը 9-10-ից հետո նոր հանգստանում եմ, քանի որ վերջապես Արսենը քնում է եւ ձեռքերս վրա չի մնում։ Ես եթե զարթուն ողնում, պետք է անդադ ես իրան գրկած մանգամ կամ ինչ անեմ, պետք է ինքի մոտ ողնի կամ ես իրա կողքերնեմ, որ ինքը խելոք մնա։ Էնպես որ հիմա ծմերուկ եմ կտրում, թեյ եմ դնում եւ ծմերուկով վայելեմ, թեյ մեջ շաքարավազ չեմ ավելացնելու, խմում եմ սև թեյ, այնպես որ հիմա արագ ծմերուկը կտրեմ, թեյս դնեմ, հանգիստս վայելեմ եւ գնամ պարկեմ քնեմ, քանի որ մեր մոտ արդեն 10-ից կես է։ Այդպես սիրուններս։Բալես ծանր ծանր կնում ածմերուկ խաղող հատենց բաներ են վերցրել Արսենն է ահավոր հոգնելա պակետի մեջ խաղողա տեսեք ինչ են դիրա նոր էին ստացել 120 ռուբլի 1 կիլոն նա կոֆե կխմենք առավոտվանի ընդամենը մի բաժակ եմ կոֆե խմել ես հացնա այստեղ վերցել եմ պամիտոր 40 ռուբլի կիլոն այս մի հատ բան աղը չեմ տեսել պիպաս կտկուր պիծակ այստեղ սմբուկա ու պիպարա այստեղ ծմերուկն է նոր էին ստացել մի հատ աղջիկ կտրել տվեց ասում եմ ինքս համով այն անգամ տարել են լավը չի եղել կտրել տվես լավն էր ասամ նոր եմ ստացել սպասի բազիս ջան իդեպ խանութանուին ինձ հետևում է հայերեն հասկանում է բայց չի կարում խոսա ես եմ արդեն հետը հայերեն խոսում որ ինքը խոսա ասման ազիս ջան զդա չիս հետել այդպես